Noris petka jghaynanam knochus vra asam erekhen latsma. Tirutyun ara. Sovatsa chigiten. Avatatsik. Ghazaryanneri tan 2.5 tarva sarats patere norits shunchen arel. Nareki achkunkov Samvelne tsmvel. Բայց որ փուճուր տղի սա նման էտի հաստատ է։ Երկուսը մեկում է ինքը ստացվել։ Փուճուրին նմանա բգլատ մեծինա քաշը։ Սամվելը 19 տարեկան էր, Նարեկը 18, երկուսն էլ ժամկետայիններ էին։ Տղաներից հետո նորից որդի ունենալու որոշում կայացնելը հեշտ չէր։ Ծնողներն արդեն 50 էին բոլորում, բայց ապրելու իմաստը վերագտնել էր պետք։ Աղջիկս։ Ես էս 3 տարի հետո, որ հաց աչքերի մեջ առաջի անգամ ժպիտի փայլ տեսա, այն նույն հին փայլը։ Նախ դիմել էին արտամարմնային բեղմնավորման համար, ամեն հնարավորը փորձելուց հետո մասնագետները միանշանակ պնդել են, միակ ճանապարհը փոխնակ մորոքնությանը դիմելն է։ Իրանք անպայման ուզում էին, որ մեզ բալիկ պարգևեին, բժիշկը երկար բացատրում էր, համոզում, որ նույնն է, որ ձեր բալիկն է լինել ուղղակի։ Ինչ ամիս, ինչ որ տակոք տեղ ինքը կմեծանա ու կգա, նույն ձեր բալիկը ձեզ կհասնի։ Ինչ ամիս ամենաանհամբերը հայրն էր, հիմա էլ վարկյաններ է հաշվում, որ տղային շուտ տուն տանի։ Հետո եկավ, ես նայեց, սկաց, որ լուրի վիա դիմագծերն է, ու սկսեց լուր արտասվելը։ Տիկին Նուշիկը մի ամբողջ կյանք աշխատում էր Էջմիածնի ծննդատանը, որդիների զոհվելուց հետո էլ ծնարանում ամեն օր մասնակիցներ դառնում նոր կյանքի լույս աշխարհ գալուն։ Ես ավելի շատ էի դողում ամեն մի նորացնի կյանքի համար, ավելի շատ էի պայքարում իրանց առողջության համար, ավելի շատ էի ուզում, որ առողջ բալիկներ ծնվեն։ Փոքրիկ Սամվելը ևս ծնվել է Էջմիածնի ծննդատանը։ Ուզում է տեսնի բալիկին, հետաքրքրվում է։ Առողջապահության նախարարության անպտղության հաղթահարման 2021 թվականին ընդլայն վաս ծրագրով ըստ որի ծրագրում ներառվում են նաև 44 օրյա պատերազմում որդի կորցրած ընտանիքները, արդեն 35 երեխա է ծնվել։ Հաշվի առնելով, որ մեր զոհվածին ծառների ծնողների տարիքը, որտեղ կար անհրաժեշտություն փոխնակ մոր ուրեմն ծառայությունից օգտվելու, աշխատանքի և սոցիալական հարցերու նախարարության հետ մշակվեց մի փաստաթուղթ, 64 էլ կառավարության որոշում, որտեղ պետությունը նաև փոխհատուցում ուրեմն իրականացրեց փոխնակ մոր ծառայության, ինչպես նաև ձվաբջի ուրեմն գումարի փոխհատուցումը։ Առողջապահության նախարարության այս ծրագրից կարող են օգտվել զոհված ծառայողների բոլոր ընտանիքները, ֆինանսական ամբողջ բեռը փոխհատուցում է պետությունը։ Այո, մենք որևիցե սահմանափակում չենք ունեցել գումարային առումով, այստեղ միակ սղությունը մեր երկրում փոխնակ մայրերի պակասն է, և իրականում մենք նաև այդ շուկան ուսումնասիրելով, ինչպես նաև գնային քաղաքականությունը մշակելով, այնպեսի գինա պետությունը սահմանել, որը այսպես մրցակից է մասնավոր սեկտորին։ Ղազարյաններն այսօր Սամվելին տուն կտանեն, ծննդատուն վերադառնալու հստակ որոշմամբ։ Պետք է երկրորդ տղեն էլ ծնվի, պարտադիր։